Գևորգ Մկրտչյանը եւ նրա սիրելին Քրիստինե Հովանեսյանը ծանոթության առաջին օրվանից հանրության ուշադրության կենտրոնում են եղել, քննարկվել են ու երբեմն նաեւ քննադատվել։ Մենք բազմիցս խոսել ենք այս զույգի մասին եւ դրականը եւ բացասականը նկատելով։ Քրիստինան այն հայտնիներից է, ով ամեն կերպ հերքում է դեմքի հատվածում արված շտկումները, ինչպես նաեւ հերքում է այն, որ մշտապես իր Instagram-յան լուսանկարները շտկում է, մշակում ու երբեմն էլ դիմում Photoshop-ի։ Քրիստինան հաճախ խոսելով այս մասին նշում է, որ դա իր բնական տեսքն է։ Եվ ահա, այսօր Գևորգի սիրելին իր հետևորդներին ցույց է տվել իր դիմահարդարվելու ընթացքը և հոլովակում նա պատմել այն մասին, որ սկսել է մարզվել, ու դա նրա համար է, որ մի փոքր քաշ հավաքի։ Քրիստինան բոլոր մանրամասներով պատմել է, թե ինչ վիտամիններ և ինչ մարզումների հաճախականություն պետք է ունենա մարդը քաշ հավաքելու համար։ Star News-ը ձեզ է ներկայացնում Քրիստինե Հովանեսյանի վերջին հոլովակը, նաև մի քանի այլ տեսանյութեր։ 20 կան սիլերը, մագի A42 աջանկտա, ու եկեք խոսենք պարապունքներից, ինչքան հաճախ եմ ես գնում զալ, ինչքան հաճախը պետք գնալ, ինքը վերջանում է, դրա համար եմ սենց անում։ Շաբաթը 3 անգամ, քիչ պետք չի, ու դուք պետք է գնաք ստաբիլ, այսինքն ես չլինի մի օր գնացիք, հետո չգնացիք, նորից գնացիք, չէ, ստաբիլ պետք է գնաք շաբաթը 3 անգամ, ու հնարավոր է չաղանալ թե ոչ, բնականաբար, բայց ինչն է տարբերությունը նիհարողների եւ չաղանալու մեջ, հենց պարապունքի, որ նիհարողները սկզբից ու պարապունքից հետո չի պիտի հաց ուտեն, իսկ այն մարդիկ, ովքեր որ ուզում են լցվեն, պարապունքից առաջ եւ հետո պետք է ուտեն, պարտադիր։ Այն մարդիկ, ովքեր որ լցվում են, իրանց ռացիոնը նիհարողների ռացիոնից այդքան էլ չի տարբերվում, որովհետև թե մեզ է պետք շատ-շատ բիլոկներ օգտագործել, թե նիհարողներին։ Եթե դուք ուտում եք օրը 3-4 անգամ բիլոկներով լի պրոդուկտներ, ձեզ պրոտեիներ պետք չեն, բայց ես ուտում եմ օրը 1 անգամ, 1-2 անգամ, ու չեմ սիրում այն ամենը, ինչը որ բիլոկներ է պարունակում, իսկ մեզ դա շատ-շատ է պետք, որովհետև հակառակ դեպքում ուղղակի մուրսաները չեն աճի։ Դրա համար ես դաբավիչը խմում եմ պրոտեին, ոնց որ բիլոկների բալանսը բերում եմ, սենց բալանս եմ բերում ավելի ճիշտ։ Կոնսիլերը քսեցի, հիմա քսում ենք տոնային, հիմա Estée Lauder-ն է 2N1 համարը և 3C0-ն եմ սիրում, ինքը ուղղակի շատ սպիտակ է, իրան պետք է մի քիչ մուգ տոնայինի հետ խառնել։ Ու շարունակում ենք պրոտեինների թեման, եթե դուք խմեք պրոտեին, դուք պետք է խմեք բարապելուց հետո, բայց եթե դուք գնում եք սպորտզալ, որովհետև եթե դուք չեք պարապում, ուղղակի խմեք պրոտեին, դուք ուղղակի կլցվեք ու այդ ֆորմաները չի լինի ձեզ մոտ։ Պարտադիր, եթե դուք խմում եք պրոտեին, հաճախում ենք սպորտզալ, խմում ենք պարապումից հետո եւ հաջորդ օրը առավոտյան։ Դա ինչ-որ վերաբերում է պրոտեիններին։ Իդեպ տոնայինը սիրում եմ այսպես, միանգամից տպտպացնելով տարածել, չեմ սիրում քիստիչկայի վրա հավաքել, հետո նոր տարածել դեմքին, հետո սպունգով անցնել, միանգամից հենց բաժիկով անցնում եմ։ Ամփոփում ենք իմ ասածը, որ պետք է շատ-շատ ուտել, ուտել բիլոկներով լի պարունակող ուտեստներ, ու եթե դուք իմ նման քչակեր եք, կարող եք ծերությանում ավելացնել պրոտեիններ, բայց ես խորհուրդ կտամ, որ դուք դա ձեր տրեյների հետ որոշեք, թե ինչ պրոտեիններ, որովհետև ռեզուլտատ ոչ բոլորն են, որ ձեզ կտան։ Հետո, պարապելու հետ կապված, եթե նիհարող մարդ անում է պրիսիդանյաներ, ինքը անում է 15 անգամ, այն մարդը, ով որ լցվում է, անում է 10 անգամ, այսինքն մենք պետք է ավելի քիչ անենք, քան նիհարող մարդիկ, որովհետև եթե մենք շատ անենք նիհարող մարդկանց նման, այսինքն ոչ թե 10 անգամ պրիսիդանյաները 3 պատխոդով, այլ օրինակ անենք 15 անգամ, մեր օրգանիզմը արդեն ապրատի ռեակցիան կտա ու կտա այդ նիհարողների ռեզուլտատը, իսկ մեզ հակառակ է պետք, այսինքն հիշեք, որ դուք անում եք վարժությունները ավելի քիչ, 5 անգամ ավելի քիչ, քան այն մարդիկ, ովքեր որ նիհարում են։ Վերջ տոնայինը ավարտեցինք, հիմա Շարլոտայի ժիտկի սկուլտուրն եմ վերցնում, իրան եմ այսօր օգտագործելու, ու հետո վրայից սուխոյով կանցնեմ, որովհետև իր էֆեկտը ցեն շատ նիաժնի է լինում, ինձ շատ է դուր գալիս։ Իդեպ, մի խորհուրդ եմ ուզում տամ, տանը մի արեք, ավելավը գնանք զալ, անպայման տրեներով, որպեսզի տեխնիկան ճիշտ լինի, որովհետև եթե սխալ անեք, ձեր մեջքը կցավա, կարող է հետո խնդիրներ ինչ-որ առաջանան։ Այդ պատճառով գրագետ կլինի, որ դուք սկսեք ձեր մարզումները
trainer-i het miasin. Ինչոր sens պատկեր ենք ստանում։ Ուհ։ Որսա այս ամնը տարածելու ենք։ Իդեպ տարածելու եմ իրան կիստը չկա էլ ունեմ։ Չգիտեմ, չէ եկեք ավելովա սպոնջիկով տարածենք։ Ուհ, մեր թաս կոնտուրինգը ավարտեցինք, չգիտեմ, ինձ ահավոր շատ է դուր գալիս կոնտուրինգ էֆեկտը, ու միջ այս ամառը չորանում է մեր դեմքի վրա, մենք կսկսենում ենք մեր թարթիչները։ Ես միշտ կսկսում եմ երկու տուշ, առաջինը Maybelline-ի Skyne, երկրորդը MAC-ն է, կիսիչկաները հենց ցույց տամ, MAC-ը ասես մի քիչ ավելի հաստոտ է, ես իրան վերջում եմ կսում, այսինքն առաջին եմ կսում եմ սա, հետո վրայից սա եմ մնցնում, բայց կսեմ կվերադառնեմ, որովհետև սենց չեմ կարող ասել, որ հայացքը փոխվում է սենց թարթիչներով, ոչինչ չասել։ Իդեպ ես մի քիչ կեղտոտեցի ու միանգամից հանկարծ միանգամից չմաքրեք, որովհետև գլուխոզվի, սպասում ենք 5 րոպե, հետո չոպիկով իրան մաքրում ենք, և ես ջարդիչներով չեմ օգտվում, այ ուրիշ լայֆհակ ունեմ, սպասում եք մի քիչ թարթիչները չորանում են, ու սենց մատերով իրան իզգիպ ենք տալիս, որպիսի ձեր դիմը հարդարը երկար ցե ավելացնել Art Deco-ի բլաշը 06 ԱԱՏ-նկով, սենց ավելի թարմ եք լինում, բայց շատ քիչ, շատ կարմիր չեմ սիրում, ծմերպապի էֆեկտ չստանանք։ Մատիտներից օգտագործում եմ Vivian Saboy-ի 101-ը, ինձ թվում է յուրաքանչյուր աղջիկ իրանից ունի, MAC-ի այս պամադան, իդեպ շատ եք հարցնում, 617 ատենակն է, ես իրանից 3 հատ ունեմ, սա արդեն վերջանում է, բայց 3 հատ էլ նորը ունեմ, և հետո չգիտեմ իրանք ավելացնենք, թե չէ, մի քիչ highlighter ենք անում, քիտիկին արդեն արել եմ այստեղ ու վերջ, ու մենք պատրաստ ենք, մեկ էլ մոռացա ունքերը սանրել, այ հիմա հաստատ վերջ, վերջ։ Մի օր գիտես ինչ արեց, մենք ընկերներով եկել ենք, այսօր գնում եմ իմ երազանքը իրականացնելու, չեմ հավատում, որ ես դա տեսնելու եմ, ու հրիկ չի տեսնելու եմ, նաև գրկելու եմ, դուք գրեք ձեր վրիանտները, թե ուր եմ ես գնում, բայց լուկս փոխելու եմ, որովհետև այսօր երկու տեղ են գնալու, գնացիք։ Եվ սա կարող ենք լինել մենք, բայց ես մաքսիմում լուսի հետ ես նկարներ անեմ, քե լուս, ես մի կողմն եմ, մենք անենք, դավայ, գնացիք։ Այս տարի սկսվել է իմ երազանքները կատարելուց, ու մի քանի երազանք կատարել եմ, մնացել է վերջի երազանքը այս վայրի հետ կապված, բայց հիմա մենք եկել ենք Սպիտակ պլաժ, այստեղ սիրում վիդեոներ և ֆոտոներ կանենք ու կգնանք իմ երազանքի հետևից։ Ուրեմն մենք նոյեմբերից ենք իրար ճանաչում ու վիճանենք ընդամենը մեկ անգամ, մեկ անգամ, մեկ, երկու, սա կլինի երեք, չորս, ի ժիվյոմ դուշավ դուշը, եսլի տիպյա դյերժտ նասիլնը պտիգնի, ոտը ջրվեցի, մազերս միջև իմա պերքի չեն գալիս, հիմա էլ պրենք եք էր գև, եկել են ուտիկի կարասում, նշում ենք, որ մեր ճուտիկը չի, Գևի և որ ճուտիկը, այս դուք կգրեք, որ Գևորգի ու Քրիստինայի երեխան արդեն 40 օրեկան, հանց Գևը վիդեո մենք էլ կհերք ենք, ուզվա վիդեո տեղադրի, բայց չի գնում, հույս ունենք, որ այսօր ժամուկից գցում եմ, լարերով, ես մոտավորապես արդեն 4 ժամը ինչ հոթելում եմ, բայց գլուխս միայն կարգի պտտվում է, ու ես չգիտեմ արդեն ինչ անեմ, ոչ կարողանում եմ ուղիղ մի գծով քայլել, ոչ կարողանում եմ նստել, ոչ պարկել, հիմա եկել եմ սուրճ ամփոփում, ուսում եմ, որ գոնե դա ինձ կօգնի։